Խնդիրն նրանում է, որ Տիգին Զոհրաբյանը հրաշալի օրինակ է ցույց տալիս, թե ինչպես պայքարել ատելության խոսքի դեմ եւ միաժամանակ լսարանի մեջ ներարկել ատելություն, ինչպես բողոքել ստեղծված իրավիճակից, բայց մազաչափ ջանք չգործադրել այն շտկելու համար, այլ փոխարեն օգտագործել գրգռող, սադրող, ատելություն սնող լեզու։ Դուք այն մարդկանց, որոնց քննադատում եք, թեկուզ արդարացիորեն, անվանում եք մարտնչող գավառականներ, սառնչային նման հարցակված հրոսակ, չարացած, չկայացած ու գազազած ամբող, նույնիսկ զոմբիներ։ Հարցականով առաջարկում եք գնդակահարել դատավորներին կամ կանխատեսում եք հաշվեհարդարներ փողոցում։ Դուք այն երևույթները, որոնք քննադատում եք, անվանում եք հիվանդ և պաթոլոգիկ։ Հետո բողոքում եք ձեր շուրջը ստեղծված առցանց մթնոլորտից։ Միջդեռ պատգամավորների և Հանրային Պաշտոնյայի ինստիտուտի վրա ոտնցուկություն կատարողներին հրաշալի օրինակ եք ծառայում. Անհայրենիք մանկուրտներ, դավաճան լակոտներ և պետականության վրա թքած ունեցող լաձիրակներ, սա է ձեր բառապաշարը, ամոթ ձեզ։ Հետո էլ չեք հասկանում քաղաքացիների զայրույթը, գիտեք ինչու, դուք չեք հասկանում այդ զայրույթը, որովհետև դուք չեք տեսնում հեղափոխությունից առաջ կուտակված զայրույթը եւս եւ առհասարակ հեղափոխության անհրաժեշտությունը, որովհետև ձեր ձգտումն է, որ ոչինչ չփոխվի, որ ձեր քաղաքական խոսքը նույնպես փոխվելու անհրաժեշտություն չունենա, որովհետև գուցե փոխվելու կարողություն չունի։ Իսկ հիմա խոսքս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, սիրելի մարդիկ, դուք հաղթել եք եւ ձեր հաղթանակը ոչ ոք չի կարող խլել։ Հասկանալի է, որ երբ պահեր են լինում, որոնք նմանվում են ճգնաժամի, եւ դուք նոր իրականության եւ հեղափոխության նկատմամբ վտանգ եք զգում, ձեր մեջ ծնվում է մղումը պաշտպանելու ձեր հաղթանակը։ Բայց ձեր հաղթանակի լավագույն պաշտպանության գործիքը պետք է լինի ինքնավստահությունը, որ Հայաստանում տեղի ունեցածը անդառնալի է։ Ինչպես ասում են, մենք էլ երբեք առաջվանը չենք լինի։ Մեզ այլևս երբեք անդունդը չեն գլորի, որովհետև այդ անդունդը լցված է ձեր ճշմարտությամբ, այդ անդունդը սեղմվել դարձել է մի սև բից մեր անցյալի վրա, որն էլ կսպյանա ու կանհետանա։ Իսկ ինչ անել ճգնաժամի նմանվող այդ պահերին? Համախմբվել, բայց չբարկանալ, ձայն բարձրացնել, բայց չգոռալ, պարզապես վերահաստատել ձեր համերաշխությունը միմյանց նկատմամբ, լցնել իրական և վիրտուալ տարածքը սիրով, չլինել որոշ պատգամավորների նման։ Այնպես մեզնից պահանջում է երկիրը կառավարել նույնքան սրտով ու սիրով, որքան մտքով ու օրենքով, նույնպես և դուք կառավարեք մեր իրականությունը սրտով և սիրով։ Մեզ պետք են ավելի շատ համերաշխության, բարության, ազնվության, մեծահոգության կոչեր։ Սա չի նշանակում հրաժարվել արդարության լիակատար վերականգնման ձեր արդար պահանջից։ Սա նշանակում է այդ պահանջը ձևակերպել ոչ թե որպես անողոք վրեժխնդիր պատիժ, այլ որպես հաղթած քաղաքացի, ով անցյալի անարդարությունը շտկելիս չի ցանկանում օգտվել հին մեթոդներից։